ամենից հետո ինչ անում է Փաշինյանը։ Հունիսի 7-ին նորից կստանա ժողովրդի քվեն։ Չէ, չէ։ Ասեմ, եթե մաքուր ընտրություն գնա, մաքուր, դա 100%-ով չէ։ Իսկ եթե կեղտոտ գնաց, միլիոն տոկոս։ Ասեք Փաշինյանը սենց, համնենց եք ասում, համնենց, եթե քշում ես բռնում, վերին խավը իրենն է, վերին ուժը իրենն է։ Հիմա այսօր դու տանի նախարար ես, սոցապ նախարար ես, ասում է, աշխատողներիդ մեկն է։ Մեր քույրիկը արդարադատության նախարար է, ասում է, մեկն է։ Ես գյուղատնտեսության նախարար եմ, ասում է, մեկն է։ Ես մեկ է զինված ուժերի նախարար է, ասում է, մեկն է։ Հիմա եկա հաշվեք, տակին հայ մնաց։ Մեզ նապաստակներ պետք չեն։ Մի օր լավ առյուծի կյանքով ապրես, չեմ կա 100 տարի շակալի կարգով։ Իմացար, ինքը այդ շակալներից է։ Հեսա 7-ից հետո արդեն ինքը կարող է ստեղ էլ չի։ Խաղեր ա տան, բաժանվում է, էս մեկ անը։ Ինչի՞ հիմա ընտանիք փախցնում հաստի, որ ինքն էլ փախնի։ Դու եթե նրան նորից ընտրես, գիտա որ ամենաստոր, ամենադավաճան մարդն է։ Ես քիչ առաջ ասի, 75 տարեկան եմ։ Ես հələ այդ ձևի դանգլա ղեկավար տեսա չեմ։ Այդ ձևի դանգլա ղեկավար տեսա չեմ։ Ոչ, Ինչու՞։ որովհետև ոչ մի արդյունք չի տամ ժողովրդին։ Ինչ արդյունք ա տամ ժողովրդին։